Մայրերից հետո մնում են դատարկված տները, որտեղ թեյն այլևս չի գոլոշի անում նույն բույրով, մնում են ծածկոցները, սառը, բայց դեռ մի քիչ գրկող, մնում է այն բարձը, որի վրա ժամանակին քնել էր ամբողջ աշխարհի հոգսերը պահող գլուխը, մնում են անավարտ ասեղնագործություններ, թելեր, որոնց վերջը միայն նրանք գիտեին, մնում է հեռախոսի մի համար, որը սիրտը դեռ փորձում է հավաքել ամեն մի ծանր պահին, բայց պատասխան այլևս չկա, մնում է հացի հոտը, որն այլևս ոչ մի խմոր չի կրկնի, մնում են ծալված հագուստներ, մայրական ձեռքով դասավորված, կարծես վերջին անգամ, մնում է դառնացած կարոտ, այնպիսի, որ ոչ ժամանակն է թեթևացնում, ոչ աղոթքները, մնում է մի մարած լույս պատուհանի մեջ, որ այլևս չի վառվում մայրական ձեռքով, մնում է դատարկ պատշգամբ, որտեղ նստողն այլևս մայրդ չէ, մնում են հուշեր մանկությունից սկսած մինչև վերջին համբույրը, մնում է մի աթոռ, դատարկ, բայց դեռ նրա կեցվածքով լցված, մնում է անունը, ամեն հայացքի մեջ արտասանվող, լուռ, հնչեղ, հավերժ, քեզանից հետո մնաց մահվանդ օրը, երբ երկու սիրտ դադարեց բաբախելուց, քոնը ու իմը, քոնը ֆիզիկապես, իսկ իմը հոգեպես, բայց մի բան մնում է ամենից ուժեղ, սերը, որ մահիցդ հետո էլ չի մեռնում, այն փաթաթվում է որպես քամի, բուրում քո ծաղիկներից, լսվում քո սիրելի մեղեդիներից, կաթում է այտերից որպես արցունք, երբ խոսքերն այլևս չեն մխիթարում, մայրերից հետո մնում է մի աշխարհ, որտեղ ամեն ինչ կարծես նույնն է, բայց ոչինչ արդեն առաջվանը